Բարև ձեզ, աշխարհասփյուռ հայ ժողովուրդ։ 12 միլիոն աշխարհասփյուռ հայ ժողովուրդ։ Մեր համար եղբայրական, չակերտներով եղբայրական Ադրբեջանից բենզին են կրում, ներկրում և Գռզոյի և Նիկոլի գրպաններն են լցնում էդ փողը։ Էդ փողը ձեր քթներից, էդ բենզինի փողը մեր տղաների արյան գինն է, ձեր քթից է գալու, էն ցորենն էլ որ ներկրել եք, չուտեք, ձեր սեղանը հարամ լինի, կերածներդ հարամ լինի, քթներիցդ թափվի, եկող տարի չլինեք, մեկը ինձ խնդրել ա, որ անպայման ասեմ, առանց Նիկոլ Հայաստան, 26 թվականը լինի առանց Նիկոլ Հայաստանի, և ուզում եմ ավելացնել Ապարանցի Մահոբի Գևորգի խոսքերով. Այս աշխարհը երազի պես, դու էլ մի անցվոր ես կերթաս։ 1000 միլիոն փող ունենաս, մահդ եկավ, կերթաս գնաս։ Թուրքից ծնված հողին չերթաս։ Հողից ծնված, թուրքից ծնված հողին չերթաս, շների փայ դառնաս, գազանի փայ դառնաս, քան բոլոր ծնողների անունից եմ խոսում, որովհետև այդ իրավունքը տրված է ինձ, բոլոր ծնողների անունից, որ մեր գլուխը այսօր կախ է, թուրքը մեր վրա ծիծաղում է, քո պատճառով, անխելք, դատարկ գլխով։ Ուսումից ես կիսատ թողեցի բանի խոսքերը։ Ուսումից տկար ես այդպես։ Հողից ծնված, հողից կերթաս։ Գետինը մտնես, շները քաշտան քեզ, շան ու գելի բաժին դառնաս, էս ժողովրդին, էս ազնվազար մարդկանց, ազնվազար հայ ազգի սերունդ Արցախին, որ դուք էս օրն եք գցել, դուք լավ օր չեք տեսնելու։ Էս է Նժդեհի ծննդյան օրվա առթիվ, ներող եղեք, որ Մոնթեի նկարը ցույց չեմ տալիս, որովհետև ջնջում են։